Վերման ենթարկելու հիմքերը սպառի ծամանված են քրեական դատավարության օրենսգրքում եւ որևէ ոստիկան չի պատասխանում իմ հարցին թե ինչի համար են տանում։ Մինչդեռ եթե ոստիկանությունը գործում է օրենքի շրջանակներում քաղաքացիության սկզբունքով, իրենք պարտավոր են ներկայացնել թե ինչու են քաղաքացիների նկատմամբ ֆիզիկական ուժ կիրառում։ Որևէ ոստիկան իմ այդ հարցին չպատասխանեց։ Այսինքն սա բացարձակապես ապօրինություն է ոստիկանության կողմից։ Ոստիկանությունը հերթական անգամ խախտում է մարդու իրավունքը։ Գիտեք ինչ, մենք ապրում ենք մի այլանդակ երկրում, որտեղ պետի պաշտամունքը լդեր չվերացավ սովետականությունից։ Այս որպես կանգնած են այսպես բիլակների ուժ տվածները, փոխանակ գնան այնտեղ սահմանը պահել, որ թուրքը դանակով մեր ավտոբուսը քերում է մեր երեխային մայրը հայոյում, այս կանգնած տղեկը պետք է գնան այնտեղ իր ուժը չունենալ։ Ոչ թե տարես մարդկանց կանանց վերման ենթարկելով։ Մենք այստեղ ուժ չի կանգնած, այստեղ համազգեստա բարձրը ասում, որ սա լսեն։ Բարձր ասում են, որ սա լսեն ոստիկանները։ Այստեղ ոստիկան չի կանգնած, այստեղ քաղաքացու հերնանի ծողը կանգնած։ Լավ տղայի գնայք երեկվա Գոնիսի կապանի սահմանին, որ թուրքը դանակ տարած ընկերել ավտոբուսեր քերում, որ երեխեքին մայրեր հայրում գնայք ընդեղ մասնակցեք, ոչ թե գացտեք կանանց ու տարեցների վերման ենթարկել։ Ամոթ ձեզ, ոստիկաններ, ամոթ ձեզ, բարձր ասում են, որ լսեք, ամոթ է։ Դուք ես պահին թուրքից ոչ մի բանով չեք տարբերվում, մենակ ձեր անձնագրերով եք տարբերվում։ Պարոն Պետրոսյան, ոստիկանական հանրակարգը ըստ էության ավելի ակտիվացավ ընտրություններից հետո։ Հիմա ինչ կերպ հնարավոր է կանխել այս գործընթացը, երբ ուղղակի քաղաքացին, օրինակ ոստիկանին հարցնում է Նիկոլ Փաշինյանը, թուրքը քաղաքացիական ակտիվություն է պետք, որովհետև փորձը ցույց է տալիս, որ ես նույն ոստիկանները ոնց որ վախենում են թուրքերից, ընդեցել վախենում են քանակաշատ հայերից, երբ որ ընտրություններից 2 օր առաջ Հայաստան Դաշինքի եւ նրա համախոհների մասնակցությամբ 70 հազարանոց միտինգ եղավ ստեր, հավաք եղավ, այս նույն ոստիկանները պատիտակս էս կռացած նայում են, թե իրանց վերջը ինչ արելու, դրա համար ստեղ են տեղնա, որ քանակը որակ է ստեղծելու, շատ մարդկա այսպես չեն կանգնելու, սա ի՞նչ է նշանակում, գնացեք սահման, մարդկա զորը հավաքեք հայտարարում, այս անամոթ Նիկոլ Փաշինը զորը հավաքը հայտարարում, տներից զինծառայությունից մի տարի չկազատված մարդկանց տանում են, այսօր էլ սպիտ անել ընդեղ, տենանք էլ էս ինչ դուխով տղեկ են ընդեղ թուրքերի դեմ, ոչ թե թուրքից փախնեն, կամ ստե հայի արունը խմեն, բարձր էլ ասեմ, որ սաղ լսեն, ամոթ ոստիկանությանը։ Ամոթ, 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 ամոթ